Ողջույն սերի Facebook-յան ընկերներ, հետևորդներ։ Ինչպես խոստացել ես ժամին սկսում եմ իմ լայվը, հետո սա նաև ձայնագրվածը կտեղադրվի մեջի մեջ, դուք կարող եք հետևել եւ նրանք ովքեր ավելի ուշ կմիանան, կարող են ուրեմն ծանոթանալ եւ կիսվել իրենց տեսակետներով։ Ուրեմն ես այս զրույցը վերնագրել էի հետևյալ կերպով, զրույց պայմանավորվածությամբ պատերազմով հողերը հանձնելու պայմանավորվածության ուզում ավելացնել հնարավորության մասին։ Արդյոք հնարավոր է նման մեկ բան կարելի է այդ տարբերակը քննարկել, թե ոչ։ Երեք չանցած օրը Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախկին նախարար Արփինե Հովհաննիսյանը հետարքիր մեկ հարց հնչեցրեց 5-րդ հեռուստակայանի հետ հարցազրույցի ժամանակ ասելով, որ իսկ գուցե Նիկոլ Փաշինյանը պայմանավորվել էր պատերազմով հողերը հանձնել։ Ես պիտի փորձեմ այսօր միասին այս լայվի ընթացքում փորձենք գտնել այս հարցի պատասխանը։ Իսկապես եղել է այդպիսի բան, թե ոչ, հնարավորություն կա այդպիսի բան լինելու, թե ոչ։ Ես ի սկզբանե ասեմ, որևէ գաղտնի փաստաթուղթ չեմ հրապարակելու այստեղ։ Ոչ մի գաղտնի ինֆորմացիա տեղեկություն չեմ փոխանցելու ձեզ։ Չեմ էլ տիրապետում ոչ նման փաստաթղթերի, ոչ էլ նման տեղեկությունների։ Բայց պիտի փորձեմ թարմացնել ձեր հիշողությունները։ Մի շարք հրապարակումներ։ Իմ այնինչ որ այսօր ես կներկայացնեմ ձեզ, բոլորը առանց բացառությամբ Հայաստանի օրաթերթերում, կայքերում, զանգվածային լրատվամիջոցներում տեղ գտած հրապարակումներ են, ես կներկայացնեմ թվականներով, նաև պետական պաշտոնատարների, սկսած երկրի վարչապետից մինչև բանակի գեներալների հայտարարություններ են, որոնք կատարվել են։ Ես միայն պիտի փորձեմ դրանք ժամանակագրական կարգով շարել իրար կողքի, մեկ անգամ միասին սկսենք նայել դեպքերի ընթացքը, պատերազմին նախորդած շրջանում, մինչև հետո ինչ-որ շրջանակ ես կմտու քանդրադառնամ, եւ փորձենք միասին հասնել մի եզրակացության։ Ես բնականաբար այս ընթացքը իմ անձնապես կիրառել եմ, գործադրել եմ եւ ունեմ իմ տեսակետը, վերջին տեսակետը քայտնեմ, բայց դուք այս փաստաթղթերը, այս զրույցը լսելու ավարտին կարող եք ունենալ նաեւ ձեր տեսակետը եւ հույսով եմ որ կունենաք։ Իդեպ այս պատերազմով տարածքներ հանձնելու պայմանավորված պատերազմի տարբերակը շատ հաճախ է քննարկվել այս ընթացքում եւ խոսվել այդ մասին։ Շատերը բարձրաձայնել են, շատերը թաքուն մտածել են, բայց չեն խոսել։ Ես դեռ հուլիսյան սահմանային միջադեպերի ժամանակ այդ մասին բարձրաձայնել եմ, 2 օր նախքան այդ հնարավորության մասին խոսացել եմ եւ դա տեղի ունեցավ։ Նաեւ այս պատերազմից 2 օր առաջ իմ Facebook-յան էջի եթե դիմեք կտեսեք, եթե չեմ սխալվում սեպտեմբերի 25-ին նման մեկ հնարավորություն նախատեսել եմ եւ դա տեղի ունեցավ։ Դժվար չէ, ես գուշակություն չեմ արել, եթե Ալիևի հայտարարությունները դեպքերի ընթացքի արկող շարեինք, շատ բարձր է նման բան տեղի ունենալու էր։ Անցնենք ուրեմն դեպքերի նկարագրության, այնինչ որ ես ցանկանում եմ այստեղ ասել։ Սկսենք սեպտեմբերի 24-ից։ Սեպտեմբերի պատերազմից 3 օր առաջ։ Սեպտեմբերի 24-ին Հայաստանյան մամուլում հայտնվում է մի շատ հետաքրքիր հրապարակում, որը վերաբերում էր ադրբեջանական Հաքին Ազ ուրեմն կայքեջին։ Շատերը այսօր ասում են չի պիտի ադրբեջանական, այսպես ասած կայքերին վստահել, բայց փաստը ցույց է տվել ցավոք սրտի եմ ուզում արձանագրել, որ վերջին շրջանում ադրբեջանական կայքերը շատ ավելի ճիշտ մեծի տեղեկություններ են փոխանցել եւ շատ ավելի հավաստի եղել նրանց փոխանցած տեղեկությունը, քան այնինչ որ մեր պետական շրջանակների կողմից է մեզ փոխանցվել։ Եվ իդեպ այն տեղեկությունը, որ այդ Հաքին Մազի հայտարարության մեջ կար, այդպես էլ չհերկվեց։ Ուրեմն Հաքին Ազը բացահայտեց, Հաքին Ազի հոդվածը հետևյալն էր, որ բացահայտում էր այն մասին, որ Հայաստանում իշխանափոխությունից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետի խորհրդական Արսեն Խառատյանը որոշակի ժամանակ հանդիպումներ ունեցել ադրբեջանական ու կարծեմ եթե չեմ սխալվում նաև թուրքական շրջանակների հետ։ Իհարկե վարչապետի խորհրդականի պաշտոնը թողնելուց հետո էր այդտեղ խոսվում եւ իր ներկայացել է որպես Նիկոլ Փաշինյանի ուրեմն ներկայացուցիչ եւ բանակցել է պայմանավորվածությունների մասին, խնդրել է ժամանակ տրամադրել Փաշինյանին, որպես նա չեզոքացնի, ասինքն, այսպես ասած, այն տարը Հայաստանում, որը կարող էր դեմ գնալ տարածքների հանձնմանը, խաղաղության, Արցախի հարցում ցավալի, այսպես ասած, հաշտությանը, եւ դրա դիմաց այդտեղ խոսվում է նոր ֆորմատով բանակցությունների մասին, խոսվում է այն մասին, որ Արսեն Խառատյանը խոսք է տվել, թայր թրքական գործոնի մասին է խոսքը գնացել,
Իհարկե, հանդիպումը տեղի ունեցել եվրոպական, ես չեմ ուզում շատ մանրամասը գնալ, որտեղ դուք կարող եք գնալ ուրեմն սեպտեմբերի 24-ի մամուլը բացել, բոլոր գրեթե հայաստանյան կայքերի մեջ այդ հոդվածը գոյություն ունի։ Այդ հոդվածի բովանդակությունը չհերկվեց որևէ մեկի կողմից։ Արսեն Խառատյանը հաջորդ օրը հանդես եկավ հայտարարությամբ եւ միայն հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի խորհրդականի պաշտոնը զբաղեցած ժամանակ չի հանդիպել որևէ մեկին։ Դա չի նշանակում, որ նրանից հետո կամ կանետ չի հանդիպել։ Նա իդեպ նաև հաստատեց, որ բազմաթիվ խորհրդաժողովների է մասնակցում, հանդիպումների է մասնակցում, որոնց մասնակցում են նաև ադրբեջանցի եւ թուրք դիվանագետներ եւ այդտեղ տարբեր խոսակցություններ է գնացել այդ թեմաների շուրջ։ Ինֆորմացիան այդ տեղեկությունը Հակինացի հոդվածը չերկեց նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Փոխարենը հաջորդ օրը, այսինքն նույն սեպտեմբերի 25-ին Նիկոլ Փաշինյանը ընդունում է Երևանում Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակությանը։ Այդ հանդիպման ժամանակ նա անկողմնակի կերպով խոսում է, ակնարկ է կատարում ուրեմն նույն այդ հոդվածին, առանց ուղղակի ակնարկ, անուղղակի կերպով է խոսում եւ ասում է, որ Ադրբեջանին խորհուրդ է տալիս չգնալ կոնֆիդենցիալ, բառերով եմ ասում, կոնֆիդենցիալ ինֆորմացիաների բացահայտման ճանապարհով, քանի որ դա լավ տեղ չի տանելու եւ ինքն էլ կարող է նույնպես նման քայլի դիմել։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը չի հերքել նման հանդիպումները, այլ խորհուրդ է տվել չբացահայտել այն, ինչ որ խոսվել է ուրեմն կուլիսներում իր եւ ադրբեջանական ուրեմն շրջանակների կողմից։ Սեպտեմբերի 26-ին, պատերազմից մեկ օր առաջ, Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում հայտարարում է մի հետաքրքիր հարցազրույցի մասին եւ որը տվել է ինքը հանրային հեռուստատեսությանը եւ կրկին շեշտում է, որ իրական կոնֆիդենցիալ տեղեկություններ է ցանկանում բացահայտել այդ հարցազրույցի ընթացքում։ Հարցազրույցը, եթե չեմ սխալվում, պիտի հեռարձակվեր գիշերը ժամը 9-ին, բայց հարցազրույցը չի հեռարձակվում։ Ասում են, թե պետք է կրկին մոնտաժվեր։ Հաջորդ օրը տեղ սկսվում է սեպտեմբերի 27-ին սկսվում է պատերազմը եւ այդ հարցազրույցը, որտեղ Նիկոլ Փաշինյանը պետք է կոնֆիդենցիալ ինֆորմացիաներ բացահայտեր Ադրբեջանի մասին, այդպես էլ չի հեռարձակվում եւ եթե հիշենք, ինքը ասում է, որ այդ կոնֆիդենցիալ ինֆորմացիաները պետք է ներքին ցնցումներ են առաջացնելու Ադրբեջանում, բայց ինքը այդ հարցազրույցը շատ կասկածելի պայմաններով չի հեռարձակվում, իսկ պատերազմը սկսվելուց մեկ օր անց ինքը հայտարարում է, որ այլևս այդ հարցազրույցը հեռարձակելու համար որևէ հիմք չկա, բայց հանում հեռարձակում է միայն մեկ բաժինը, որտեղ խոսվում է իր եւ Ադրբեջանի նախագահի պայմանավորվածության մասին եւ ասում է, որ պայմանավորվածություն իրոք եղել է, բայց պայմանավորվածությունը եղել է այն, որ ինքը Ադրբեջանի ժողովրդին հեղափոխության կոչեր չանի եւ Ադրբեջանն էլ դրա դիմաց խոստացել է, որ սահմաններում խաղաղություն պահի։ Սա տեղի ունեցավ սեպտեմբերի 28-ին։ Հիշենք, որ պատերազմը սկսվում է սեպտեմբերի 27-ին, ուրեմն շարունակվում է։ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 14-ին մի հետաքրքիր ուղերձ է եղում ժողովրդին եւ այնտեղ այդ ուղերձի ժամանակ կարևոր մատնանշում է կատարում։ Ասում է, որ մենք տեղյակ էինք պատերազմի մասին, գիտեինք, որ պատերազմը սկսվելու է, շեշտում է, որ մենք չգիտեինք կոնկրետ ժամը եւ թե այն որտեղից է սկսվելու։ Սա հոկտեմբերի 14-ի Նիկոլ Փաշինյանի ուղերձն է, որը հղել է։ Հարցը ցակում այստեղ, եթե դու գիտեիք, թե սկսվելու է պատերազմը, միայն չգիտեիք ժամը եւ թե դա որտեղ է տեղի ունենալու, ինչու չկանխվեց պատերազմը։ Պատերազմի սկսվելուց 3-4 օր անց, հոկտեմբերի 1-ին հայկական ժամանակ օրաթերթում միանգամից հայտնվում է հետաքրքիր մի հոդված հետևյալ խորագրով. Բանակցային ֆորմատը փոխելու ժամանակը։ Այս հոդվածը ստորագրություն չունի, ինչպես միշտ, տպագրվել է միայն ուրեմն գրավոր օրինակում եւ ինտերնետում չկա։ Հավանաբար, ես չգիտեմ, ես այնպես եմ ենթադրում, որ դա արվել է, որպեսզի հայտագային հնարավոր չլինի ինչ-որ համացանցային որոնումներով դա գտնել։ Սրանք տեղեկություններ են, ես նշեցի ձեզ համար, որպեսզի այդպես հիշողությունների թարմացում լինի, թե ինչեր են եղել մինչև պատերազմի սկսվելը եւ ինչեր է կատարվել պատերազմից հետո։ Իսկ ես տրամաբանորեն հիմա պիտի հարց տամ, մեզանից շատերը կարող են հարց տալ։ Հնարավոր է արդյոք պատերազմը կանխել։ Այլ պայմանավորվածություն եղել է պատերազմի շուրջ։
Ես այս պահին, այսպես ասած, հիմնավոր պատճառներ չունեմ ենթադրելու, որ Նիկոլ Փաշինյանը նման պայմանավորվածության գնացել է Ադրբեջանի նախագահի հետ։ Մի քիչ շատ մեծ հավակնություն կլինի դա, աներևակայելի, բայց այն, որ որոշակի շրջանակներ նկատի առնելով հենց Հակին Ազիայի այդ հրապարակումը, որը չհերկվեց այդ այդպես էլ, որոշակի պայմանավորվածություններ ունեցել են ադրբեջանական եւ թրքական ուրեմն շրջանակների հետ այս հարցի կապակցությամբ, դա ակնհայտ է։ Չեն հերքել եւ դա գոյություն ունեցել է։ Ես հակված եմ ենթադրելու, որ որոշակի շրջանակներ, որոնք շրջապատել են Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե, Նիկոլ Փաշինյանը ինչ խոսք որ հրահրել է պատերազմ։ Նա իր հայտարարություններով, վարած քաղաքականությամբ, սխալ հայտարարություններով, սխալ քաղաքականությամբ, անելով մի բան, որը թշնամուն հանել է բանակցության սեղանից հեռացրել է եւ բոլորս գիտենք բանակցության սեղանի այլընտրանքը պատերազմն է լինում, երկիրը տարել է հասցրել է պատերազմի սեմին։ Բայց իմանալով հանդես որ լինելու է պատերազմ, այդ պատերազմից չի կանխվել այդ որոշակի շրջանակների թելադրանքով։ Ինչ հնարավորություններ ուներ Նիկոլ Փաշինյանը պատերազմը կանխելու համար եւ դրանցից չի օգտվել։ Առաջին հնարավորությունը հենց այս հարցազրույցն է, որտեղ Նիկոլ Փաշինյանը պետք է բացահայտումներ կատարեր, որը ըստ իրեն ցնցումներ էր առաջացնելու ուրեմն Ադրբեջանի ներքին դաշտում։ Ինչու այդ հարցազրույցը չհարցակվեց։ Ինչու այդ հարցազրույցից հատուկ հատված հեռարձակվեց միայն մեկ օր անց։ Եթե այդ հարցազրույցը կարող էր ցնցումներ առաջացնել Ադրբեջանի ներքաղաքական կյանքում, առնվազն դա կարող էր ինչ որ դրա հրապարակումը կարող էր Ադրբեջանին հետ պահել պատերազմը սկսելուց եւ որոշակի ժամանակ հետաձգելով պատերազմը մենք կարող ենք պատրաստվել, ավելի պատրաստ վիճակում հայտնվել պատերազմի սեմին։ Նիկոլ Փաշինյանը սեպտեմբերի 25-ին պատերազմից 2 օր առաջ խոսում է Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի նիստում, ելույթ է ունենում, տարեկան ելույթ է ունենում։ Այդ ելույթի ընթացքում դա բացառիկ առիթ էր Նիկոլ Փաշինյանի համար, որպեսզի օգտվելով այդ բեմը, այդ տրիբունը, իլուր աշխարհի հայտարարել, որ ժողովուրդ Ադրբեջանը պատերազմ է պատրաստվում մեր դեմ, մենք տեղեկություն ունենք, որ առաջիկա օրերին պատերազմ է լինելու, կանխեք եւ թույլ մի տվեք նման մեկ աղետ տարածաշրջանում, ինչը կարող է շատ լուրջ խնդիրներ առաջացնել։ Չի խոսվում այդ մասին։ Ընդհանուր այսպես ձևակերպումներ են պատերազմական, այսպես ռազմական հռետորաբանությունը շատ չկա, խաղաղասիրական կոչեր են ընդհանուր առմամբ եւ այդ հնարավորությունը նաեւ չի օգտագործվում։ Այնպեսի տպավորություն է, որ շատ այսպես ասած ուղղակի կերպով աշխատ գնացել ենք մենք ուղղությամբ, որ անպայման պատերազմը տեղի ունենա եւ դա չկանխվի։ Ես այս կապակցությամբ ունեմ իմ տրամաբանությունը, իմ տեսակետը, ինչպես շեշտեցի, որոշակի շրջանակներ Նիկոլ Փաշինյանին շրջապատած նրան համոզել են, որ պատերազմը դա ձեռնտու է այս պահին մեզ համար, եւ լավ է որ դա լինի, թույլ տանք պատերազմին, բայց նրանց հաշվարկներով պատերազմը պետք է լիներ շատ կարճ։ Պիտի ավարտվեր հոկտեմբերի, ասենք 3-4-ին, երկար չպետք է տևեր։ Այդ պատերազմի ընթացքում ուրեմն դիրքերի մեր այսպես ասած շատ մեծ դիմադրություն չպետք է ցուցաբերվեր բնականաբար բանակի կողմից։ Վերջին օրերին, եթե հիշեք Մովսես Հակոբյանը, նաև Օնիկ Գասպարյանը հայտարարություններ կատարեցին այն մասին, որ հոկտեմբերի 3-ից հետո դադարեցվել է պատերազմի չի համալրվել բանակը, Վարշապետին տեղեկացրել են, որ պատերազմը չի կարելի շարունակել, մեր զորերը շատ կլինի, բայց էլի շարունակվել է, եւ դրանք բոլորը դուր են բացել, որպեսզի տարածքների զիջումներ լինեն։ Եվ մեզ կանգնեցնեն միտեղ, որը պիտի հետո այդ փուլը գործադրվի, տարածքներ ուրեմն խաղաղության դիմաց։ Նրանց ենթադրությամբ դա եղել է այն, որ դա լինելու է, ասենք ապրիլյան պատերազմի նման մի բան, մենք որոշակի տարածքներ ենք զիջելու, վերջում մեր կբախտելու ենք էլի նախկինների վրա, որ բանակը թույլատրել էին, բանակը լավ չդիմադրեց, մենք դիրքեր հանձնեցինք, հետո դրան զուգահեռ պետք է խոճապը ստեղծվի պատերազմի կապակցությամբ, քանի որ մինչև այս ժամանակ ժողովուրդը պատերազմի իսկական խոճապը չէր զգացել, նույնիսկ ապրիլյան պատերազմի ժամանակ քաղաքներում պատերազմ չէր եղել, պատերազմը միայն առաջնագծերում էր եղել։ Բայց պիտի ինչ-որ ձևով այդ խոճապը ստեղծվեր նաև քաղաքներում։ Եվ թե հիշեք, մինչև Երևան հասավ այդ խոճապը, 4 հատ անօթաչու թռչող սարքեր երևացին միանգամից Երևանի երկնքում գիշերվա ժամերին եւ ժողովուրդը սկսեց խոճապի մատնել եւ զգաց որ պատերազմը արդեն հասնում նաեւ Երևան։ Այդ խոճապի մթնոլորտում շատ հեշտ կլիներ ժողովրդին համոզել, որպեսզի տեսեք ժողովուրդ, մենք տարածքները հանձնել ենք, այդ տարածքները ամեն դեպս պետք է հանձնեինք, բայց հիմա պատերազմի խոճապի մեջ են գտնվում եւ հիմա հարմար պահ է որպեսզի մենք գնանք համաձայնության, տարածքները տանք խաղաղություն կնքենք եւ խնդիրը ուրեմն այստեղ փակենք։ Սակայն
Միշտ որ տեղից այս պատմությունը փոխվում է։ Հիշեք, ես եմ կրկին այստեղ հիշեցնել, ուրեմն հոկտեմբերի 1-ի այդ հոդվածը։ Այդ հոկտեմբերի 1-ի հոդվածը իմ համոզմամբ դա ուղերձ էր, որը պիտի ազդարեր պատերազմի, այսինքն ավարտի մասին, պիտի ուղերձ էր, որ պիտի հղվեր։ Այդ հոկտեմբերի 1-ի հոդվածի մեջ շատ հետաքրքիր մատնանշումներ կան։ Եթե գնաք կարդաք մամուլում, ուրեմն այդ թեև ասեմ համացանցում չկա, բայց ուրեմն պատկերը այդ PDF-ով կամ պատկերը գոյություն ունի հոդվածին, կարելի է ընթերցել։ Այդտեղ շատ հստակ հարց է դրվում, որ մենք պետք է սկսենք ուրեմն անցնենք բանակցային նոր ֆորմատի, այդ ֆորմատի մեջ պետք է լինի Հայաստանը, Արցախը, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Ռուսաստանից խոսք չկա այդտեղ։ Նույն այս ֆորմատը Հակին Ազի հոդվածի մեջ ժամանակին քննարկել է ուրեմն Արսին Խարատյանը, դա Հակին Ազի հոդվածը նայեք, այնտեղ էլ կար։ Հոկտեմբերի 1-ի այդ հոդվածով ուղերձ էր հղվում, որ Հայաստանը պատրաստ է, այսինքն քարակողմ այդ ձևաչափով գնալ խաղաղության, տարածքներ հանձնելու դիմաց, ինչ-որ բանակցություն գնել եւ խնդիրը փակել առանց Ռուսաստանի մասնակցության։ Այս փուլից հետո իմ համոզմամբ ուրեմն պատերազմի ընթացքը սկսվում է փոխվել։ Պայմանավորվածությունը խախտում են երկու պատճառով։ Առաջինը Ադրբեջանը տարածքներ գրավելով, առաջ անցնելով, տեսնելով որ մեր բանակը հայտնվել է թույլ վիճակում, մենք կարողանում ենք առաջ անցնել, ուրեմն որոշում է չդադարեցնել պատերազմը, խախտում է նախկին պայմանավորվածությունները, որոնք ունեցել են հավանաբար այդ թաքուն շրջանակների հետ որոշակի ժամանակ անց պատերազմը դադարեցնելու, քանի որ եթե դու գիտես խաղաղության պայմանագիր կնքելու դիմաց, ստանում ես ընդամենը 5 տարածք հիմա, 2 տարածք հետո պարտավոր ես Լեռնային, ասենք Արցախի իրավական կարգավիճակի մասին նաև բանակցես, բայց նկատում ես, որ քո հակառակորդը հայտնվել է թույլ վիճակում, դու կարող ես գնալ միանգամից ունենալ այդ 7 տարածքները, ունենալ Շուշին, հասնել մինչև Ստեփանակերտ, միակ միջանցքել Մեղրիցը ստանալ, կարգավիճակի հարցն ընդհանրապես հանես բանակցություններից, բնականաբար պայմանավորվածությունը չես պահի եւ կխախտես եւ կորոշես շարունակել պատերազմը, ինչեւ այնտեղ որ դու հասնես առավելագույնի։ Եվ հենց այդ պատճառով ես կասեի, եթե նույնիսկ եղել է ինչ-որ պայմանավորվածություն, այդ պայմանավորվածությունը այդ փուլից հետո խախտվել է։ Նաև հիշենք Ռուսաստանի գործոնը։ Բանակցային այդ ուրեմն ֆորմատից, որը հայկական ժամանակի հոդվածում էր ուրեմն մատնանշվում, հոկտեմբերի 1-ին հրապարակված հոդվածում Ռուսաստանը հանված էր, չկար։ Հակինազի հոդվածում նույնպես խոսք է գնում այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը ցանկանում է Ռուսաստանին հանել բանակցային ֆորմատից նոր ուրեմն ֆորմատով բանակցությունը առաջ մղել։ Ուսուցիչ շեշտում եմ այս երկու զուգահեռներ եմ անցկացնում, որպեսզի դուք տեսնեք Հակինազի հոդվածի մեջ եւ հայկական ժամանակում հրապարակված հոդվածի մեջ բազմաթիվ նմանություններ կան, զուգահեռներ կան։ Այն միտքը, որ այնտեղ գրված է, եւ այն միտքը, որ այդ հոդվածում հայկական ժամանակում տպագրված հոդվածում գոյություն ունի։ Ռուսաստանին հանել ֆորմատից բանակցությունների։ Շատ պարզ է, որ Ռուսաստանին բանակցային ֆորմատից հանելը շատ ծանր հետևանքներ կարող ունենալ Հայաստանի համար։ Եվ Ռուսաստանը հեշտությամբ դրան չէր համոզվել։ Եվ հենց այդ էլ պատճառ դարձավ, որպեսզի ուրեմն հրադադարի բոլոր փորձեր անհաջող անցնեն։ Եվ մինչև այնտեղ, որ ոչ միայն ուրեմն այն ձևաչափը, որը պատկերացնում էին քառակողմ Հայաստան, Արցախ, Ադրբեջան, Թուրքիա չձևավորվեց, այլ նաև փոխվեց ֆորմատը, իրապես փոխվածը, այդպես որ այդ հոդվածում գրվել է ֆորմատ փոխելու ժամանակը ասել է, եւ այդ ֆորմատում միայն դերակատարը դարձավ Ռուսաստանը այս անգամ։ Եվ միայն Ռուսաստանի ազդեցությամբ եւ որոշումով ուրեմն ստորագրվեց այդ համաձայնագիրը։ Եթե հիշեք, տեսագրությունը կա, երբ հոդվածը ուրեմն փաստաթուղթը դնում են Պուտինի առաջ, ասում են ընթերցին մի անգամ, ասում են ես եմ գրել, ինչ ընթերցեմ։ Եվ սա ուղղակիորեն պատգամ էր, որ առանց Ռուսաստանի մասնակցության հնարավոր չէ տարածաշրջանում որևէ ֆորմատ փոխել, բանակցային ոչ պատերազմ սկսել, ոչ էլ պատերազմ վերջացնել։ Չի կարելի նման քայլի գնալ այն տարածաշրջանում, որը Ռուսաստանի ներազդեցության ոլորտն է համարվում։ Բայց այն շրջանակները, որոնք շրջապատել էին Նիկոլ Փաշինյանը եւ այսօր էլ շրջապատում են նրան սխալ խորհուրդներ տալով առաջնորդեցին այս ուղղությամբ եւ ստեղծեցին այս վիճակը, որ մենք այսօր այդտեղ հայտնվել ենք։ Հարց է ցակում։ Այս պատերազմից ինչ շահ Հայաստանին։ Այստեղ ամեն ինչը ինչ որ այստեղ գրված խոսվեցիք, բոլոր ադրբեջանական օգտին է խոսվում։ Բայց մենք ինչ էինք ստանում այդ համաձայնությունից, այդ պայմանավորվածությունից, որը ասենք այս շրջանակները իմ համոզմամբ ունեցել են թուրք-ադրբեջանական շրջանակների հետ։ Կարելի բազմաթիվ պատճառներ նշել այստեղ։ Ես առանձնացնում եմ 4 շատ հիմնական
օգուտ, որ քաղում էին այդ շրջանակները, կասկածելի շրջանակները, ես չեմ վարանում ասել սորոսական շրջանակները, որոնք շրջապատել են եւ շրջապատում են դեռ Նիկոլ Փաշինյանին եւ հենց այդ 4 պատճառները իրականացնելու համար էլ նրան համոզեցին։ Պատճառ 1. Երկար ժամանակ խոսվել է պատերազմ, ուրեմն խաղաղության դիմաց տարածքներ հանձնելու տարբերակի շուրջ։ Դա դրված է եղել բանակցային բոլոր փաստաթղթերում, տարածքներ խաղաղության դիմաց։ Բայց բոլորս էլ գիտենք, որ Հայաստանում չի եղել որևէ ղեկավար ու չէր կարող լինել որևէ ղեկավար, ով բանակցության սեղանին խաղաղ պայմաններում կարող էր համաձայնել հանձնել տարածքներ, ազատագրված տարածքներ, որոնք մեր պատմական հողերն են եղել խաղաղության դիմաց։ Դա բացառվում էր, բոլորս գիտենք նման բան, բանակցային սեղանին հնարավոր չէ արել։ Դա եթե պիտի արվեր, միայն կարող էր արվել պատերազմի ընթացքում։ Եվ դա այդ հարցում համոզեցին Նիկոլ Փաշինյանին, որ մենք պատերազմը թողնենք լինի, պատերազմի ընթացքում այդ տարածքները կհանձնենք, կհասնենք ինչ-որ համաձայնության, ի վերջո այդ խաղաղության համաձայնագիր, որին ձգտել ենք տարիներ կհասնենք, վերջում մենք այդքան էլ մեղքը կբարթենք էլի նախկինների վրա, կասենք այս պայմանավորվածությունն էր եղել նախկինից, որը պետք է լիներ, թիկունքում դավաճանություն է եղել, բանակը թույլատրել են, մենք պարտավորվել ենք տարածքներ հանձնել։ Դրան զուգահեռ խոճապ կստեղծենք եւ այդ խոճապի պայմաններում շատ հեշտ կլինի ժողովրդին համոզել տարածքները հանձնելու հարցում։ Ինչպես որ ժողովուրդ դուք հիմա էլ տեսնում եք, չէ՞։ Տվել ենք Շուշին, տվել ենք շատ խոշոր տարածքներ, բայց ելի մեծ պատերազմի խոճապով մեզ վախեցնում են, ասում են, եթե հանկարծ խոսեք, այս փաստաթղթի դեմ ելի պատերազմ կլինի։ Այսինքն նույն այդ խոճապի վախը մեր մոտ ստեղծելով, այդ խոճապը ստեղծելով, այդ վախը ստեղծելով, մեզի փորձում են ամենանվաստացուցիչ փաստաթղթի հետ համաձայնել։ Նույն առաջի պատճառն է, ստեղծել խոճապ, ստեղծել պատերազմ եւ դրա մթնոլորտում ուրեմն համոզել ժողովրդին, որ հիմա տանք այս տարածքները, զոհեր ենք տալիս, ուրեմն վտանգի տակ ենք կանգնած, տանք այս տարածքները խնդիրը փակենք։ Սա առաջին պատճառն էր։ Երկրորդ, Նիկոլ Փաշինյանին համոզեցին, որ այդ բանակցային նոր ֆորմատ կբերենք եւ այդ բանակցային նոր ֆորմատով մենք Արցախին կբերենք բանակցության սեղանին։ Ինչպես որ եթե հիշեցնեմ կրկին, հոկտեմբերի 1-ի հոդվածում հայկական ժամանակի այդ ֆորմատն է։ Հայաստան, Արցախ, Ադրբեջան, Թուրքիա։ Թուրքիային բանակցության սեղան բերելով Հայաստանի ուրեմն Փաշինյանին համոզելին, որ դու նույնպես Արցախին կբերես բանակցության սեղանին եւ կկատարես քո այն առաջի օրը տված խոստումը, որ խոստացել էի ժողովրդին Արցախին կվերադարձես բանակցային սեղանին, ահա Արցախը վերադարձած կլինի բանակցային սեղանին։ Սա երկրորդ ուրեմն օգուտն էր, որ համոզել էին Փաշինյանին, որ ինքը կարող է քաղել պատերազմից։ 3. Ռուսաստանին կրճատել, Ռուսաստանին ապտակ տալ տարածաշրջանում։ Սա հատկապես սորոսական շրջանակների ցանկությունն է եղել։ Դուք պատկերացնում եք տարածաշրջանում, որը համարվում է Ռուսաստանի ներազդեցության ոլորտը, սկսել պատերազմ, բայց դա ավարտել առանց Ռուսաստանի միջամտության։ Դա վերջին, ասենք, հետ սովետական միության փլուզումից հետո այդպիսի բան տեղի չի ունեցել։ Չի եղել պատերազմ տարածաշրջանում, որը, ասենք, ավարտված լինի, հատկապես մեր տարածաշրջանում, որը ավարտված լինի առանց Ռուսաստանի մասնակցության։ Բայց այդ ֆորմատը ուրեմն ենթադրում էր մի ձևաչափ, որտեղ պատերազմը ավարտելու էր առանց Ռուսաստանի մասնակցության եւ այդպիսի մի հատ կոչ էր ուղղվելու բոլորին, որ տեսեք Ռուսաստանը կորցրել իր ազդեցությունը այս տարածաշրջանում եւ մենք կարողացել ենք խաղաղության հասնել առանց Ռուսաստանի ազդեցության։ Դա երրորդ ուրեմն այն նպատակն է, որը հետապնդվում էր այս գործընթացի ընթացքում։ Եվ չորրորդ, ամենակարևորը, Հայաստանի ներքաղաքական կյանքի ապակողմնորոշումը։ Եթե հիշեք, այդ օրերին ուրեմն քաղաքական դաշտը խիստ ակտիվացել էր, տեժացել էր, կորոնավիրուսի հետ կապված ընդդիմությունը խիստ ակտիվացել էին, ձևավորվել էին, այսպես ասած, միություն էր ստեղծվել մի քանի քաղաքական ուժերի միջև, Բարգավաճ Հայաստանի ղեկավարը ուրեմն հայտնված բանտում, Դաշնակցությունը, Հայրենի կուսակցություն, մի քանի այլ կուսակցություններ միասնաբար պայքար էին սկսել իշխանությունների դեմ, պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, հոկտեմբերի արդեն 8-ին էր, երբ ուրեմն հանրահավաք էր նախատեսվում, որը պիտի մեծ հանրահավաք լիներ, դրանք բոլոր իշխանությունների մտահոգում էին եւ մի հատ պատերազմ բախում նաեւ կարող էր այդ վտանգը ժամանակավորապես հեռացնել մեր իշխանություններից եւ նրանց տանել, այսպես ասած, ապահով զոնա միառժամանակ ընդդիմության թույլ չտալով Երևան գալ, խոսել դրան զուգահեռ նաեւ ռազմական դրության իրավիճակի ստեղծման պատճառով պիտի սահմանափակվեին ուրեմն հանրահավաքները։
Նման ձևաչափ իդեպ նաև կիրառվեց հուլիսյան ուրեմն այդ ռազմական գործողությունների ժամանակ։ Այն ժամանակ է քաղաքական դաշտը խիստ ակտիվացել էր, բայց մեկ պատերազմով միանգամից ընդդիմությունը սկսեց կանգնել Փաշինյանի օգտին մեջքին, ասելով որ պատերազմական վիճակ է, ժամանակավորապես մի քանի շաբաթով իրավիճակը հանդարտվեց եւ ուրեմն իշխանությունները կարողացան այդ ծանր ճնշմարտակից դուրս գալ։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, այս հարցում իշխանությունները ունեին 4 առնվազն օգուտ կարող էին քաղել այս պատերազմից, բայց ինչպես արդեն ասեցի, ինչ որ փուլից այս պայմանավորվածությունները խախտվում են։ Կրկին շեշտում եմ, նախ այն պատճառով, որ Թուրքիան եւ Ադրբեջանը զգացին, որ կարող են շատ ավելին ձեռք բերել, եթե չպահեն պայմանավորվածությունները, որ ունեցել են այդ որոշակի շրջանակների հետ, կարող են շատ ավելին ձեռք բերել եւ կանխիկ ձեռք բերել ամեն ինչ։ Եվ երկրորդ նաեւ Ռուսաստանը զգաց, որ չպիտի չէր կարող թույլ տալ, որպեսզի որևէ գործընթաց իրականացվի առանց իր մասնակցության։ Այդ փուլից հետո արդեն իրավիճակը սկսում է փոխվել։ Մենք սկսում ենք տարածքներ հանձնել, սկսում ենք խոշոր պարտություն կրել, թշնամին օր առաջ է գալիս, առաջ է անցնում եւ սկսվում է մեր ասած ամոթալի պարտության սկիզբը։ Այդ պահից հետո իմ համոզմամբ Նիկոլ Փաշինյանը հայտնվում է, ես այսպես եմ ուզում շատ պատկերավոր ասել, գումարբազի, ուրեմն դիրքերի մեջ, ով չիմանալով գումար խաղալ, նստել է գումարի սեղանին, առաջին օրը մի բան շահել է բնականաբար, մի քիչ կայֆավատ է եղել, ուրախացել է, ու որոշել է խաղը շարունակել, իրեն համոզել է, որ շարունակի, երկրորդ գիշեր սկսել է տարվել խաղի մեջ, կրվել է, իրեն ասել են, ախպեր վեր կաց այս խաղից եւ մի շարունակիր, բայց ինքը որոշել է, որ երրորդ գիշեր նույնիսկ նստի խաղին, մտածելով, որ նախկին գիշերվա պարտվածը կվերադարձնի, ու այսպես շարունակ ամեն գիշեր նախորդ գիշերվա, այդպես ասած, հաջորդ ինչ-որ բան շահելու, ինչ-որ հրաշք տեղի ունենալու, իրավիճակը փոխվելու հույսով, ուրեմն պատերազմը շարունակվել է, եւ մենք ամեն օր, այսպես ասած, այդ պարտությունը շարունակվել է։ Եվ վերջո հասել է միտեղ, այդ մեր, այսպես ասած, գումար չիմացող գումարբազը, որ տեսել արդեն ամեն ինչ է տարվել, ել չունի որևիցե բան սեղանին դնելու, եւ մենք հասնում ենք արդեն այդ նոյեմբերի 10-ի այդ փաստաթղթին, ամոթալի փաստաթղթի ստորագրմանը։ Ես ներկայացրեցի տեսակետս շերիներ։ Շեշտում եմ, ես համոզված չեմ, որ Նիկոլ Փաշինյանը այդպես մի օր նստել է գեղեցիկ օր Ալիևի հետ պայմանավորվել է պատերազմի մասին, որ մենք պատերազմենք, ես կպարտվեմ, դու տարածքներ կվերցնես։ Այդպիսի բան մի քիչ այդպես երևակայական կարող է թվալ։ Բայց այն, որ եղել են շատ հստակ շրջանակներ Նիկոլ Փաշինյանին շուրջը, խորհրդատուներ, որոնք իրեն խորհուրդ են տվել չկանխել պատերազմը, հրահրել եւ չկանխել պատերազմը, այո, եղել է նման երևույթ եւ նրանք հասել են այդ նպատակին եւ կարողացել են ուրեմն համոզել Նիկոլ Փաշինյանին, բայց կրկնում եմ, ինչ որտեղ խաղի այդ կանոնները փոխվել են եւ պատերազմը ընթացել է մի այլ ուղղությամբ, ինչը հանգեցրել այն իրավիճակին, որը մենք այսօր այդտեղ հայտնվել են։ Սա իմ տեսակետն էր, Սեր ժողովուրդ։ Կարծում եմ դուք նույնպես ունեք ձեր տեսակետը, դուք նույնպես կարող եք այս փաստերը, որ ես շուրջ ներկայացրել։ Տեսեք, սրանք ուրեմն ինչպես փազելը, որ դուք սարքում եք, փազերի մասերը դնում ենք իրար կողքի վերլուծություն ենք անում։ Այս փազերի որոշ մասերը դեռ առայժմ ուրեմն բացակայում են, չունենք այդ փազերի մասերը, բայց բոլորս կարող ենք մեր երևակայություններով, վերջին օրերի ուրեմն ճակատից վերադարձածների ուրեմն բացահայտումներով, թե ինչպես է թիկունքը դատարկվել, ինչպես բանակը չի համալրվել, ինչպիսի խնդիրներ են եղել, նահանջի ինչպիսի հրամաններ են արձակվել որոշակի շատ զգայուն պայմաններում։ Կարող ենք այդ ամբողջը նկատի առնելով այս փազերի այդ դատարկ մասերը լրացնել եւ ցանկացած ամեն մարդ կարող է իր եզրակացությանը հանգել։ Կսեմ ունենալ նաև ձեր տեսակետը, սիրելի ժողովուրդ, այս լայվից հետո եւ եթե պետք եղավ նաև առավել բացատրությունների մեկ այլ առիթով կրկին ձեզ հետ կլինեմ ու կխոսենք։ Շնորհակալ եմ, որ միացաք ինձ, շնորհակալ եմ, որ ուշադրություն դարձրեցիք, այս լավի եւ քիչ հետո նաև կտեղադրեմ իմ էջի վրա, որովհետեւ դուք կարող եք նաև հետևել եւ ձեր տեսակետները թողնել։